Թողարկման ավարտին մարզական 1 տեղեկատվություն։ Գեղովիտ գյուղում օրերս կայացավ բռնցքամարտի բաց առաջնություն, նվիրված հայոց բանակի կազմավորման 19-րդ տարեդարձին։ Մրցաշարին մասնակցություն էին ցուցաբերել հանրապետության տարբեր վայրերի ժամանած մեծաթիվ մարզիկներ։ Վազգեն և Վարդան Պողոսյանների հովանավորությամբ Գեղովիտ գյուղում օրերս կազմակերպվել էր բռնցքամարտի բաց առաջնություն, նվիրված հայոց բանակի կազմավորման 19-րդ տարեդարձին։ Մարզական ստուգատեսին մասնակցում էին հանրապետության 15 համայնքները, այդ թվում և մայրաքաղաքը ներկայացնող շուրջ 130 բռնցքամարտիկներ։ Բացման խոսքում նմանատիպ մրցաշարերի կազմակերպումը կարևորեց Գեղովիտի գյուղապետ, առաջնության հովանավոր Վարդան Պողոսյանը, նշելով, որ այսպիսի զուգադրումը սպորտի մասայականացման հետ մեկտեղ կնպաստի նաև մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակությանը, ինչն էլ կազմակերպիչներ Գևորգ և Գագիկ Սարգսյաններին նպատակակետներ եղել։ Առաջնությունը բավականին ընդգրկուն էր նաև քաշային կարգերի ու տարիքային խմբերի առումով, մասնակցում էին և երիտասարդներ, և պատանիներ։ Դիտարժան մենամարտերի արդյունքում որոշվեցին մրցանակակիրները ըստ քաշային կարգերի, որոնք էլ արժանացան կազմակերպիչների ու հովանավորների սահմանած մեդալներին ու դիպլոմներին, ինչպես նաև մարտնում մարզադպրոցի շնորհակալագրերին։ Թիմային հաշվարկով մրցաշարի հաղթող ճանաչվեց մարտնու մարզադպրոցի Գեղովիտի խմբակը։ Մարզիչ Գևորգ Սարգսյանի սաներին հաջորդում էին Նորադուս գյուղի մարզիչ Դանիել Սողոմոնյանի գլխավորած խմբակի բռնցքամարտիկները, իսկ մրցանակային երրորդ տեղում էլ Լիճկի բռնցքամարտի խմբակն էր, որի մարզիչն է Վազգեն Շահինյանը։ Թիմային հաշվարկով մրցանակակիրներն էլ պարգևատրվեցին համապատասխան գավաթներով, պատվոգրերով ու շնորհակալագրերով։ Մարտունու մարզադպրոցի կողմից էլ հատուկ շնորհակալագրեր էին սահմանվել մրցաշարի հովանավորների համար։ Ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել Գեղովիտ գյուղի գյուղապետ պարոն Վարդան Պողոսյանից և Վազգեն Պողոսյանից։ Նրանց միջոցներով ձեռք բերեցինք նաև ռինգ, ունենք նաև մարզագույք, պարամունքները կարանք արդեն անցկացնենք ոնց որ հարկնում։ Նաև մարզադպրոցի կողմից շնորհակալագրեր հանձնվեցին Վազգեն և Վարդան Պողոսյաններին Մարտունու տարածաշրջանում բոքսի զարգացմանը աջակցելու և հովանավորելու համար։ Նմանատիպ շնորհակալագիր էլ հանձնվեց նաև Մարտունու տարածաշրջանում բռնցքամարտի մասայականացման երախտավոր ԽՍՀՄ բացարձակ չեմպիոն սպորտի վարպետ Ատոմ Պողոսյանին, ինչպես նշեց առաջնության գլխավոր մրցավար մարզիչ Գևորգ Սարգսյանը, նմանատիպ մրցաշարերը ցատկահարթակ կարող են դառնալ հետագա հեղինակավոր մրցելույթների համար։ Այս մրցաշարի հաղթողները և լավ մասնակիցները նաև կընդգրկվեն Մարտունու հավաքական թիմ, որպեսզի ամսի 26-27-ին կատարվող մարզի առաջնությանը մասնակցեն և հաղթողները արդեն մասնակցեն հանրապետության առաջնությանը։ Ունենք նաև աղջիկ մասնակից այս տարի մեծ ասակների մեջ Մանուշակ Դավուդյանը, որը շատ մեծ հույսեր ունենք, որ Հայաստան Հանրապետությանը մրցանակային տեղ կգրավի։ Նաև ունենք շատ երիտասարդներ, կրտսեր տարիքի պատաններ, որոնք պետք է մարտին մասնակցեն Հայաստանի առաջնությանը, և շատ հույսեր կան նրանց վրա, որ նրանք էլ նույնպես մրցանակային տեղեր կզբաղեցնեն։